Վրաստանում ամենակննարկվող թեմաներից մեկը թերևս մնում է թանկացումների հարցը։ Որոշ քաղաքացիներ կարծում են, մեկ ամիս մայրաքաղաքում ապրելու համար բավականին մեծ գումար է հարկավոր։ Այս հարցի շուրջ Ալիք Մեդիան զրուցեց Թբիլիսիի բնակիչների հետ։ Դե 1000-ից 5000 լարի, որ նորմալ ապրես, կախված է, թե ինչ կարիքներ ունես հոգալու, դեղեր ընդունում ես, թե ոչ։ Յուրաքանչյուր փոփոխություն բնակչության վրա ազդեցություն ունենում է, դոլարի կուրսը ևս։ Հենց դոլարի կուրսը փոփոխվում է, ավելի է թանկանում ամեն ինչ։ Էկոնոմիստ չեմ, ուսուցչուհի եմ, չեմ հաշվել, մոտավորապես էլ չեմ կարող ասել։ Դժվարանում եմ կոնկրետացնել, եթե միայնակ ես ապրում, առնվազն, որ գոյությունդ պահպանես, 600 լարի գոնե պետք է, հատկապես թոշակառուների դեպքում, ովքեր ունեն 300 լարի եկամուտ, ոչ դեղեր գնելուն է հերիքում, ոչ էլ նորմալ ապրելուն։ Ես ու քույրս միասին ենք ապրում, 1000-ից 5000 լարի ծախսում ենք, ամեն ինչ այնքան թանկ է, դեղամիջոցներ էլ ենք գնում, բավականին թանկ արժեն, պարենը ևս, հագուստը։ Իմ եկամուտը հիմնականում արտերկրից է, և դոլարի կուրսի փոփոխությունն էլ ուղիղ ազդեցություն է ունենում ինձ վրա։ Երկու հոգով ենք ապրում, որ ապահովված ապրենք գոնե 1000 լարի հարկավոր է, բայց մենք եկամուտ ունենք 600 լարի, ու չի հերիքում։